ամբողջ այս կառավարությունը ճանապարհ ընկնի եւ հրաժարական տա, ամենալավագույնը դա կլինի, որովհետեւ մեկը չէ, երկուսը չէ, ամբողջ կառավարությունը այսօր համապատասխան տեղում չի գտնվում եւ համապատասխան միջոցներ նաեւ չի ձեռնարկում կառավարելու երկիրը։ Այսինքն այս մարդիկ զուրկ են տարական կառավարչական հմտություններից եւ գիտելիքներից, սա ակնհայտ է, եւ մենք տեսնում ենք, որ սովորական գործաբարություն չգիտեն, սովորական հրաման գրել չգիտեն, որոշում կազմել չգիտեն, որոշման այնպիսի անգրագետ կազմված որոշումները, որը նորմատիվ իրավական ակտ է, այդ որոշման տակ տեսնում ես վարչապետի ստորագրությունը եւ կնիք է դրված, այսինքն սրանք խոսում են այն մասին, որ այս մարդիկ տարական այդ վարչարարության սկզբունքները այո չգիտեն, եւ հետեւաբար այս մանրունքները նաեւ խոսում են գլոբալ խնդիրների մասին, այսինքն մենք տեսնում ենք մանրունքը եւ հետագայում գլոբալ նաեւ վնասը, որը պատճառվում է նաև մեր պետությանը։